Ես հետևյալը կասեմ, պարոն Վարդանյանը փորձեց դա պրոյեկտել ինձ վրա, ես ի դեպ մեծ սիրով դա կցանկանայի պրոյեկտել հենց պարոն Վարդանյանի վրա։ Ես ճանաչելով պարոն Վարդանյանին կարող եմ ասել, որ հենց ես կարծում եմ ինքը չափազանց մեծ ցանկությամբ կցանկանար պաշտպանել այս նախագիծը, բայց ելնելով քաղաքական կամ այլ պատճառներով փորձում է ուղղորդել դեպի ձեռնպահ իրավիճակի։ Իդեպ ես կարծում եմ, որ մենք գտնվում ենք, նորից եմ ուզում այս միտքը շեշտել, մենք գտնվում ենք այնպիսի մի իրավիճակում Արցախի հարցի շուրջ, ու այստեղ բնավ որևէ կերպ հենց նաև ուզում եմ դա շատ հստակ ֆիքսենք, այստեղ հարցը չի, թե ով է ավելի շատ սիրում Արցախը, ով է ավելի քիչ սիրում, բոլորս էլ շատ ենք սիրում, եկեք ես ելակետը վերցնենք ու եկեք իսկապես անցնենք անելիքի։ Պատկերացնու եք մենք ինչ ազդակ ենք տալիս, երբ բազմիցս զառանցանք մտքեր արտահայտող փաստացի Հայաստանի Հանրապետության հետ իրավահարաբերության մեջ գտնվող հարևան երկրի ներկայացուցիչները տեսնեն մեր կողմից միասնական ազդակ Արցախի հարցի շուրջ, Արցախի Հանրապետություն բառերով, եւ դա ասվում է Հայաստանի Հանրապետության մշտական հանձնաժողովի մակարդակում։ Ես նորից եմ ասում, այս նախագծով սա եւս կարծում եմ առնվազն մեզ համար, իրավաբանների համար շատ հստակ է, ոլորտների հետ կապված որոշակի այս ներխուժում ձևակերպում օգտագործենք, միգուցե գլխադասային կամ գլխադասային չլինելը, թե արդյոք մասշտաբային խնդիրը առաջացնելու աշխատանքային, ոչ, արդյոք 11 մյուս հանձնաժողովները դուրս են մնալու պրոցեսից, ոչ, դուրս չեն մնալու։ Աշխատանքային հարցերի վերաբերյալ ունենք առանձին մշտական հանձնաժողով, այո, ունենք, պետաիրավականը դուրս է մնում, ոչ, հիմնական ուղղվածությունը այդ հանձնաժողովի դա է, այո, պետաիրավականը կարող է դրան մասնակցել, այո, դուրս մնաց, ոչ, նույն իրավիճակը այս դեպքում կլինի։ Մենք առնվազն եթե խոսեինք այսպիսի նախագծի մասին 2020 թվականի, չգիտեմ, օգոստոսի 1-ին, շատ հնարավոր դիրքորոշումը լրիվ այլ լիներ։ 2020 թվականի սեպտեմբերի 27-ից հետո մենք գտնում ենք լրիվ այլ իրավիճակ, լրիվ այլ, եւ մեր արձագանքները պետք է լինեն դրան լրիվ այլ, ոչ թե նույնիսկ այլ այսպես ասել ստանդարտ, այն կարելի ասել զգուշավորության կամ նախկինում հենց իրացված որոշակի տրամաբանության մեջ, այլ նոր անելիքներով,